Հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել է բարեգործության արգելքը խախտելու հերթական դեպքերը։ Փաստական տվյալներ են ստացվել, որ Ուժեղ Հայաստան կուսակցության համակիրն այլ անձանց հետ օրենսդրական արգելքի պայմաններում մարզի բնակիչներին բաժանել է ընտանի կենդանիներ և թռչուններ։ Միևնույն ժամանակ նշված աջակցությունը տրամադրելուց առաջ ճշտվել են ընտանիքների չափահաս անդամների վերաբերյալ տվյալները և օգնության տրամադրումը փաստացի պայմանավորվել է տվյալ ընտանիքներում պոտենցիալ ընտրողների առկայությամբ, նպատակ ունենալով այդ կերպ ներազդել նրանց ընտրական վարքագծի վրա։ Ես գրասենյակն եմ, երբ ես ուզում գս։ Հա, չէ, մեզնից աշտարակ մարդ չկա։ Մեզանց, եթե մեզնից ես հարցնում, մեզնից Չէ, մեզնից չէ, ընդհանուր, մեզ մից։ Այդտեղ կա շտաբ։ Կա, ոնց չկա։ Ասած պետք է երթան բան, պասպորտ սեղան Քրիստինեի Անահիտի անունն հին դի բանա, թարմ ցուցակի մեջ չկա, պետք է երթան պասպորտ սեղան հարցում ինչի համար։ Ես կամպյուտերով նայեցինք Տաշի Սամոյի, այնտեղ բան կար, կամպյուտերով հատուկ ոնց որ բան, նայեցինք, ասեց ոնց որ չկա, չկդան։ Հիմա ես պասպորտ սեղան В общем, ասոր մենք ասում ենք այդ երկու շտաբ, մենք արդեն Հոպա, երկու շտաբ մի ասեք, հոպա, Թալինի շտաբն հələ չբացվի, հոպա, ոնց օգնենք, եթե չբացվի։ Մորքու ջան, հիմա էդի սա մոռացանք, իմ ասածը լսի։ Այդ ձեր հարևանը 700 000-ով ասացիք ծախում ա լավ կով ա։ Էդի 600-ով կտա։ Չի, ասում ա, չէ, էդ 7 այդքանով ասում։ Դուք մտածում եք, որ ես ձեզ խաբում եմ երևի, սենց բաներ Վայ, վայ, այդի ուղղակի գիտի, որ բարերար ա, էդի թիվ ա կրակը, գիտի, մենք այդպես դեբիլ չենք։ Ով ա 700 000-ով կով ա, պետք է կաք մինիմում, անգլերենով խոսա։ Գևորգ, մի բան ասեմ, ազիզ։ Դե մի պարտիա հավեք տվել էլի, շնորհակալություն։ Ոչինչ, նորմալ է, մի քիչ ատ հավեր չէին, չգիտեմ։ Դե հիմա ես ատացնեմ, չգիտեմ ինչ անեմ։ Կարա՞ք տրամադրեք մեզ այդ հավերը, Դե եթե սպասեք ասեմ, դուք այդ վաղ որ Օշական եք ստացել եք օգնություն։ Չէ, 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 Չեք ստացել։ Քանի հոգի եք դուք տանը։ 5 հոգի ենք, 5։ Դե իմ WhatsApp-ին գրեք ձեր հասցեն։ Լսել ենք, որ Տարոնիկում ինչ որ բարեկամ ունենք, լսել ենք, որ Տարոնիկում հավ, մեկ էլ խոզ բան եք, ինչ որ տենց բաներ եք նվիրում։ Հա, ճիշտ եք լսել։ Հա, ուրեմն մենք եկել բայդով ենք ապրում։ Լավ, քանի հոգի եք տանը։ 6 հոգի ենք։ Ես Անչափահաս։ Հա, երկու անչափահաս, երկուսն էլ չափահաս։ Դե իմ WhatsApp-ին այդ ինչ որ հարցրեցի, այդ նույն տվյալները ուղարկեք։ Էրիկն է, Գրիբայադորից։ Ո՞վ ա։ Էրիկը, Գրիբայադորը, որ եկար կովի համար խոսած։ Իմ աղջիկ, այդ գոմը մոմը սարքել եմ։ Ցավը տանեմ, հիմա կդատեն, ես չեմ կարող, էլի։ Պետք է սպասես մի ամիս կտևի, էլի։ Նա չի կարելի էլի օգնել։ Դեպքի առիթով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են բազմաթիվ վարութային գործողություններ, ներգրաված անձանց շրջանակը և դեպքի բոլոր հանգամանքները պարզելու նպատակով։ Քրիստինե Թորոսյան, Լուրեր։